Պոն Սահաթյան, պիտի խնդրեմ անդրադառնալ օրվա խորհրդին, հատկապես երբ ցանի նկարահանումը կարծես առաջին դեպքն է, երբ հայոց բանակի կազմավորման, բանակի զինվորի ուրախությունն ու տոնախմբությունը այսօր փոխանցվել է բոլորովին այլ միջոցառմամբ, հյուրընկալումն եւ այլն, առավոտյան էլ այցելել էր այստեղ վարչապետ Այո, 29 տարվա մեջ մենք առաջին անգամ բանակի տոնը նշում ենք գլուխներս կապ, բայց այո, Հայաստանի բանակը հայ զինվորս պատերազմում չի պարտվել, պարտության պատճառը եղել է առաջին հերթին քաղաքական, եւ ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ունենալու է զինվորներ, Հայաստանի սահմանները պաշտպանող բանակ եւ դա դիմելու մոտապակը։ Պոն Սահաթյան 17 ուժերի այս պահին հարաբերական հանգիստ է, կարծես թե հավաքները եւ թե քայլերը եւ այլն են կազմակերպում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, ինչը նախատեսվում եւ ինչպես պետք է հեռանա Նիկոլ Փաշինյանը, ինչ քայլեր պիտի անի։ Տեղյակ եք դուք, երեք հայրենիքի պետության շարժման խորհուրդը հրավիրել է նիստ, հանդես է եկել հայտարարությամբ, առաջին հանրավակը նշանակված է փետրվարի 18-ին, հայրենիքի պետության շարժման հայտարարությունները ուժի մեջ են եւ առաջիկայում դիմելու են եւ բողոքի հերթեր, եւ ցույցեր, եւ անհրաժեշտության շարժում։ Պոն Սահաթյան, Facebook-ում ձեր աջակիցները հենց այսպես ովքեր ընդդիմադիր հայացքներ ունեն, հենց մեղադրում են, ասում են ազատ ժամանակների, առանց Եվ հետաքրքիր է իմանալ ինչու էպես շուրջօրյա այն ամբողջ գործողություններ չեն։ Ոսեք մենք բազմաթիվ անգամ այդ մասին խոսել ենք եւ եղանակային պայմանները եւ ստեղծված իրավիճակը այս փուլը նաեւ ինքնակազմակերպման անցած ճանապարհը վերագնահատելու առաջիկա աշխատանքները ծրագրելու համար է։ Այո, մեզ մեղադրում են ոչ վճռական գործողությունների մեջ, բայց մենք ասում ենք, թե որն է այս չարիքի կառավարությունը հեռացնելու ճանապարհը։ Այո, Նիկոլ Փաշինյանի հեռացման համաժողովրդական պահանջ կա, բայց այդ պահանջը մենք չենք կարողացել վերացնել համաժողովրդական պայքարի եւ վերացել են բոլոր այն խոսակցությունները, որ շարժումը ավարտվել է, մարել է եւ այլն, դա իրականությունը չի համապատասխանում, որտեղ ես չեմ կարծում հայրենիքի մեծ մասը անձնած ու այսքան դժբախտություններ մեր ժողովրդի գլխին վերած իշխանությունը կարող է մնալ իշխանություն։ Լավ, վճռականություն երբ կլինի, երբ վճռականություն միշտ եղել է, առաջիկայում էլ կլինի, եւ մեր հաջորդ մեծ հանրահավաքը նախատեսված է փետրվարի 18-ին, դա չի նշանակում, որ մինչեւ 18-ը որևէ գործողություններ չեն լինելու։ Մարզային այցելությունները տեսնում եք եւ շարունակվում։ Քոչարյանի քաղաքականություն վերադարձա է, այսպես երեք ինքներ դե յուրե դա արձանագրեց, ինչ որ առումով 17-ի, այսպես քաղաքական օրակարգը խառնում են իրար, թե ոչ ինչ որ փոփոխություններ կլինի։ Բացարձակ, որտեղ Քոչարյանը այլ բան չի ասել, ինչ որ ասում է 17-ի շարժում չկա։ Մենք հրապարակել ենք մեր ճանապարհային քարտեզը, դրան հավատարիմ շարունակում ենք գնալ առաջ եւ Ռոբերտ Քոչարյանը դրան հակառակ բան ըստեյության չի ասել։ Ձեր թիմից Սուրեն Սահակյանը, եթե չեմ սխալվում, համեկի եթերում հայտարարեց, որ ինքը դուրս է գալիս շարժումից, որովհետեւ նկատել է, որ այդ շարժումը այսպես ծառայում է Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան քաղաքականությունը չի համապատասխանում, մենք որևէ մեկին չենք խնդրել շարժմանը միանա, ոչ էլ ինչ-որ մեկին խնդրել ենք, որ մնա շարժման մեջ։ Հայտարարությամբ միացել է, հայտարարությամբ դուրս եկել Աստված իրեն։ Բայց ինչ է նրա մոտ այսպես տպավորություններ։ Իր մոտ շատ տպավորություններ կար ստեղծվի, բայց դրա համար ինքը ինչ չունի։ Հանրապետական կուսակցությունը շարժման խորհրդի մեջ ունի մեկական ոնց որ մյուս կուսակցությունը։ Պոն Սահաթյան նույն այդ հարցազրույցի ընթացքում նաև ասել էր, որ Վազգեն Սարգսյանի առաջադրումը որպես միասնական տեխնատու վարչապետի ինք այդ մասին տեղյակ չի եղել, որտեղ չի քննարկել բոլոր ուժերի։ Լավ, հիմա ես բանուկորդ չունեմ Սուրեն Սուրենյանցի ասածները պետք է մեկնաբանեմ։ Սուրեն Սուրենյանցը ներկա եղել կարծեմ ինքնահայտարարությամբ եկել միացել ու իր մեկնաբանությունը նա եկեք անցնենք առաջ դրա վրա չկենտրոնանք որտեղ։ Պոն Սահաթյան երկրորդ նախագահ նաև իր հարցազրույցում խոսել էր արտահայտությունների մասին ու նշել էր, որ սպահին արտադրությունների գնալը կարող է վտանգավոր լինել։ Ինչ վտանգ կարող է ներկայացնել այդ process-ը։ Տեսեք, մի շարք վտանգներ, մենք բազմաթիվ անգամ ասել ենք, Նիկոլ Փաշինյանի գլխավորության հոդվածում կազմակերպելը նշանակում է, որ երկրում շարունակելու է լինել անկայունություն, երկրում շարունակելու է ապելիցիան մթնոլորտը, պառակտումը, երկիրը շարունակելու է մնալ անպաշտպան եւ իր գլխավորության փոփոխությունները վտանգավոր են Հայաստանի Հանրապետության համար, որտեղ ինքը ամեն ինչ անելու է վերարտադրվելու համար, որ ասում են ինչի համար պետքա կերծի, այս դրա համար պետքա կերծի, որովհետեւ բոլորին հայտնի է, եթե ինքը իշխանություն չլինի, ինքը ամեն ինչ համար պետքա պատասխան տա ու դատի, այս դրա համար ինքը կերծելու է։ Տեսեք ինչ է ասում ինքը այսօր ըստ էության։ Մենք ասում ենք դու դավաճան ես, քո գործունեության արդյունքում մենք կորցրել ենք Արցախի 75%-ը, տվել ենք 5000-ից ավելի զոհ, եւալ ինքը ասում է եկեք դե ես մնամ, թող խորհրդանական մեծամասնությունը գնա։ Օրինակ է, չես մոտ։ Մենք իր հրաժարականն ենք ուզում, ինքը խորհրդարանն է տանում լուծարման, որպեսզի այդ ճանապարհով շարունակի վերարտադրել։ Պատասխանատվություն խուսափելու միտումն։ Իհարկե, ամեն ինչ անելու է այս պատասխանատվությունը խուսափելու ու իր ամեն ու իր եւ իր թմի ամենօրակեցված հենց դա է, շարունակել փնտրել մեղավորներ։ Այս ամեն ինչի միարկան մեկ մեղավոր, մեկ պատասխանատու, որի անունը բոլորի հայտնի է։ Պոն Սահաթյանից եկածն Նիկոլ Փաշինյանը դավաճան է, հողերը հանձնեց, ծախեց։ Ինչ են արել նախկին իշխանությունները եւ նախկին իշխանությունների մաս կազմող քաղաքական ուժերը, որ ժողովուրդը նույնիսկ այն բարակայում, երբ որ Արցախն 50% է հանձնել, չի ուզում գա եւ կանգնի ձեր կողքին։ Դուք այս հարցի պատասխանը ունեք։ Տեսեք, մենք գործ ունենք մի ծավալացույց հետ, որը կարողանում է շարունակ ժողովրդին մոլորեցնել։ Պոպուլիզմով իր կերտում հայտարարություններն դայակ ընտիրը, նախին իշխանությունները, որ ասում են նախիններ, հայրենիք չեն վաճառում, նախինների վաճառով այսքան զոր չենք ունեցել, մեր երկիրը այսքան անպաշտպան ու անվտանգ վիճակում չի եղել, եղել են բաստողումներ, եղել են թերություններ, եղել են սխալներ, իհարկե եղել են, որ թալանից խոսում են, Նիկոլ Փաշինյանից շատ մեր ժողովուրդը ոչ մեկ չի թալանում, որովհետև տվել արքի գործունեության հարցում 10,040 կիլոմետր տարածք մեր հայրենիքի մի մասը։ Եկեք դնենք համացան մեջ եւ հասկանանք նախկինների ու ներկաների տարբերությունը։ Կեղծ օրակարգը, որ ինքը մցրել է մեր հասարակության մեջ եւ շարունակում է պառակտել եւ թուլացնել մեր պետությունը, պետականությունը։